երբինձ լկեցին բարուրաշորում, և կողպեցին բերանս, որ լացս չհասնի աստծոականջին, դու եղար այն միակ մահկանացունով խաչից ու ավետարանից բացի հավատաց ու սիրեց ինձ։ Թե պետ մենք մի սվարյուն չեինք, ու ես էլ պտուղ նոտար արգանդի, բայց մայրական բնազն այնքան խիստ էր զարգացած քո մեջ, որ անգամ երկնքի ցավ էր զգացիր ծնվելու սպահին։ Իսկ հետո էլ կծկված մատներդ պարզելով երկինք, գոհունակության աղոտք մրմնջացիր առաստված։ Միշտ հասարակ, դրանով էլ միշտ հատուկ, դու իմ միամիտ ուհեզ, այնքան սիրառատ ու լուր, որ տիրամայրն անգամ քեզ պիտի խանդեր։ Քո հոգին առաքինությունների բյուրեղացումն էր, և այն զգալու և տեսնելու համար նարեկ կարդալն անգամ քիչ էր։ Ամեն քայլած շունչ էր ու կյանք, վերադարձը չուշացող։ Քեզանից հետո օրերս բացակա դարձան, չկրկնվեցին առավոտներս։ Քեզանից հետո չտեսավ ինձ դատարկ ու միամիտ բեմից ոչ մի հանդիսական։ Ես ինքս կերտեցի իմ դերն ու բեմը, անգամ շրջիկ կրկես հիմնեցի, որ թաքցնեմ սեփական կոլորիտս ու ծիծաղեցնեմ ինձ ծիծաղեցնող բնության ուժերին ու մարդկանց։ Բայց եվ այնպես դա ծիծաղ չէր, այլ ավելի շուտ կար ծիծաղի նման մի բան, անուրախ ծիծաղ, ինչպես սվինքսի ժպիտը, ծուր ծիծաղ։ Քեզանից հետո տարիներն ինձ դարձրին մարտնչող գայլ, որը պատրաստ էր ամեն վարկյան հոշոտելու իր զոհին։ Ժամանակը ժամանակի չուտ եկավ, մի տեսակ անբնական թափառնելով, մի տեսակ էլ անժամանակ։ Որտեղից իմանայի, որ մի աննշան դեպք փոխելու է իմ բախն ու ճակատագիրը։ Իսկ այն ամեն ինչ ապրել էի ու անցել, պիտի համարվեր ուղղակի սևագրություն։ Իմ ապրած կյանքում ստիպված չէի եղել որևէ բանից վախենալ, բայց արդեն ահա ապրում էր իմ մեջ, երևի դա անցել էր հեռավոր նախնիներից, հազար կյանքերի միջոցով, ու դժվար թե կարողանայի խուսափել այս ժառանգությունից կամ էլ փոխել էին ինչ-որ թանապուրի հետ։ Հիմա եմ հասկանում, որ ողբերգությունը մեռնողի համար է, իսկ ողջ մնացողի համար ապրելուն հավասար մի բան։ Ես դեռ ապրում եմ, մամ, իսկ ապրողներիս մասին սովորաբար քիչ է խոսվում։